մեզ համար և պատվաբերը, և պատասխանատու հանդես գալ վերլուծությամբ, ինչպիսին է եղել Հայաստանի տնտեսությունը կիսամյակի կտրվածքով, նաև փորձենք դա դիտարկել Եվրասիական տնտեսական միության անդամակցության համատեքստում և ինչպես արդեն պարոն Սաֆարյանը նշեց, որոշ կանխատեսումների անդրադառնանք։ Նախ պաշտոնական վիճակագրությունը արձանագրում է 10%-ից ավելի 14% տնտեսական աճ, որը բավական կարևոր է տնտեսության զարգացման համար։ Միևնույն ժամանակ հունիսը, այս տարվա հունիսը, նախորդ տարվա հունիսի համեմատ, այս ոլորտներում 14% տնտեսական աճը ըստ ոլորտների, եթե դիտարկենք տնտեսության, ապա հետևյալ պատկերն է արձանագրում. Շինարարության մեջ 18% աճ ենք ունեցել, առևտրաշրջանառության մեջ 16.2%, ծառայությունների ոլորտը ավելի համեստ 7.8%-ով են աճել, արդյունաբերությունը շատ նվազ 1.4%-ով։ Այս տարվա հունվարից հունիս ընկած ժամանակահատվածում առաջատարները եղել է առևտրաշրջանառությունը, շինարարությունը, արդյունաբերությունը և ծառայությունները։ Էլեկտրաէներգիայի արտադրությունը 5%-ով է աճել, իսկ գյուղատնտեսությունը 4%-ով։ Ես ուզում եմ այս երկու թվերին անդրադառնալ, ուզում եմ հիշեցնել, որ անցյալ տարի մենք ունեցել ենք անկում գյուղատնտեսության մեջ, և սա շատ կարևոր հուսադրող ցուցանիշ է, մի կողմից բնակլիմայական պայմաններով պայմանավորված, մյուս կողմից ավանդական շուկաներում հայկական ապրանքների նկատմամբ աճի շարունակական աճով և կայուն, այսպես պահանջարկով։ Միևնույն ժամանակ էլեկտրաէներգիայի արտադրությունը ևս անկում էր ապրել, ուզում եմ դա ևս հիշեցնել, որը բավական մեզ համար անցանկալի երևույթ է, որովհետև բացի բնակչությունից, որպես սպառող, մենք արտադրության տարբեր ճյուղերում ևս ունեցել ենք էլեկտրաէներգիայի սպառման պահանջարկի անկում, իսկ հիմա, ինչպես տեսնում ենք, որոշակի աշխուժություն կա։ Արդյունաբերական տեմպերի, աճի տեմպերի դանդաղումը իրականում արդեն երկրորդ տարին է, եթե ոչ երրորդ, դա պայմանավորված է և որոշակի կախվածություն կա ոսկերչության ոլորտից, ադամանդագործություն նույնպես, այստեղ աճի դանդաղում է տեղի ունեցել, բայց դեռ պահպանվում է աճի միտումը։ Հայաստանի տարածքով ռուսական ոսկու վերարտանման հոսքի դադարեցումը մեր կարծիքով մինչև տարեվերջ կարող է որոշակի ազդեցություն ունենալ ընդհանրապես տնտեսության աճի վրա։ Բայց մյուս կողմից սա փոխհատուցվում է ծառայությունների ոլորտի ավելի արագ աճով, և առաջի կիսամյակում արդյունաբերության և առևտրի աճը 22.9%, գրեթե 23% տարեկան շարունակել է նպաստել թանկարժեք մետաղների և ոսկյա իրերի վերամշակման և դրանցով արտաքին առևտրի աճով։ Ֆինանսական գործունեության ծավալը ևս բավական լուրջ աշխուժություն է գրանցել 19%, մեկ տարին տարվա վրա, այսպես եթե վերցնենք, թե կիսամյակն ենք դիտարկում, բայց կիսամյակը նախորդ կիսամյակի հետ։ Բայց նույնիսկ արդյունաբերական աճի ավելի չափավոր տեմպերով Հայաստանը, ուզում ես սա շեշտել հատուկ, ԵԱՏՄ-ում առաջատարն է հնայի և արդյունաբերական արտադրանքի աճով, այսինքն 5 երկրների մեջ, թեև մենք ունենք ներքին ցուցանիշներում որոշակի դանդաղում, բայց ԵԱՏՄ-ում մենք պահպանում ենք առաջատարի դիրքերը։ Ընդհանուր առմամբ ես կուզեի մի փոքր ավելի այսպես կենտրոնանալ Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության համատեքստում ինչ օգուտներ է քաղել Հայաստանի Հանրապետությունը, և համատության համար բերենք ցուցանիշներ, հիշեցնեմ, որ 14% տնտեսական աճը կիսամյակի տվյալներով Հայաստանի Հանրապետությունը, Բելոռուսում գրանցվել է 5%, Ղազախստանում 3.3%,
Ղրղստանում 8.1%, Ղրղստանը ավելի, այսպես բարձրացրել է աճի տեմպերը, Ռուսաստանում 4.7%, և Տաջիկստանում 8.2% աճ։ Միաժամանակ իրական արդյունաբերական արտադրանքի աճի տեմպերը 2024 թվականի առաջին կիսամյակում նախորդ տարվա համեմատ կազմել են 18.2%։ Համատության համար Բելարուսում նույն ցուցանիշը 7.1% է կազմել, Ղազախստանում 2.8%, Ղրղստանում ընդամենը 1%, Ռուսաստանում 4.4% և Տաջիկստանում դարձյալ բարձր ցուցանիշ է գրանցվել 11.5%. Միաժամանակ այս տարվա հունիսին նախորդ տարվա հունիսի համեմատ Հայաստանում արձանագրվել է ամենացածր գնաճը, դա ևս մեզ համար շատ կարևոր է, որտեղ սոցիալական գործոնը իր կարևոր ազդեցությունն ունի տնտեսության վրա։ Բելարուսում այս ցուցանիշը բավական բարձր է, 5.8%, Ղազախստանում ևս 8.4%, Ղրղստանում 4.5%, Ռուսաստանում 8.6% և Տաջիկստանում 3.5% գնաճ է գրանցվել։ Բացի այդ, Հայաստանում 2024 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ ԵԱՏՄ երկրներից վերաֆինանսավորման ամենացածր տոկոսադրույքը, ինչի մասին պարոն Սաֆարյանը արդեն նշեց, կազմում է 7.75%։ Ես սրան քիչ հետո կանդրադառնամ, կարևոր տենդենս է, որը խթանում է տնտեսության աճը։ Բելարուսում ուզում եմ նշել, որ 9.5% է, Ղազախստանում 14.25%, Ղրղստանում 9%, Ռուսաստանում 18% վերաֆինանսավորման տոկոսադրույքի մասին են խոսում, Տաջիկստանում 9.25%. Հայաստանի արտաքին առևտրի ծավալները շարունակում են աճել, արտահանման առաքումներն աճել են 2.3 անգամ, ոչ թե 2.3%-ով, այլ 2.3 անգամ, սա շատ կարևոր է, իհարկե թանկարժեք մետաղների և ոսկու արտադրանքի արտադրության շնորհիվ հիմնականում, բայց այլ ոլորտներում ևս ունենք որոշակի աշխուժություն։ Ապրանքների արտահանման կառուցվածքում 71%-ը զբաղեցնում են թանկարժեք քարերը և մետաղները, ակնհայտ է կախվածությունը այս ճյուղից, ինչը հանքային արտադրանքի մատակարման հետմետնեղ ապահովել է արտահանման ողջ դրական դինամիկան։ Ներմուծումը առաջի կիսամյակում աճել է 81.6%-ով և ապահովել է նաև հիմնականում թանկարժեք քարերի և մետաղների ներմուծմամբ, այսինքն այն, ինչ որ մենք անվանում ենք վերաարտանում, բնականաբար ներմուծվել է բավական մեծ քանակությամբ և դա նպաստել է նաև արտահանման տեմպերի ավելացմանը։ Հետագա արտահանման նպատակով 4 անգամ 2023 և 2022 թվականներին ներհոսքը համատության համար կազմել է համապատասխանաբար 5.6 և 5.1 միլիարդ դոլար, 2018-2021 թվականների միջին տարեկան 1.9 միլիարդ դոլարի դիմաց, ինչ բավական զգալի է սա, չէ՞, գրեթե 3 անգամ թրիշկ է արձանագրել։ Ներմուծման կառուցվածքում տրանսպորտային միջոցների և բազային մետաղների ներմուծման ծավալները առաջի կիսամյակում զգալիորեն նվազել են, իսկ դինամիկան, եթե վերցնենք, մոտ է 0-ի, առանց թանկարժեք մետաղների առևտրի գործոնի հունվար-հունիս ամիսներին, ինչպես ներմուծման, այնպես էլ արտահանման դինամիկան բացասական է եղել, եթե հանենք թանկարժեք մետաղները։ Սա բավական, այսպես մեզ համար սթափեցնող ահազանգ պետք է լինի, որպեսզի կարողանանք ոչ միայն արտահանման աշխարհագրության մասին խոսենք դիվերսիֆիկացիա, այլ նաև համախառն ներքին արդյունքի կառուցվածքի դիվերսիֆիկացիայի մասին։ Ուզում եմ նաև նշել, որ ըստ նախ ասեմ, որ պատրաստի ապրանքների և ծառայությունների արտահանման աշխարհագրությունում գերակշռում են ԵԱՏՄ երկրները, Եվրամիությունում ենք հիմնականում հումք ենք արտադրում ու արտահանում, իսկ ԵԱՏՄ երկրների դեպի այդ երկրներ արտահանման ծավալները տեսականին ևս շարունակում է աճել, ոչ միայն ծավալները, այլ նաև թե ինչ տեսակներ ենք ապրանքների արտահանում։ Էկոնոմիկայի նախարարության տվյալներով, պաշտոնական տվյալներով 2024 թվականի առաջին կիսամյակում Հայաստանից 10.000 տոննայով ավելի միրգ և բանջարեղեն է արտահանվել 2023 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ։ Սա հատուկ սկեպտիկների համար, որ խոսում են այն մասին, թե կրճատում է ներմուծումը, ցանկությունը նվազել է հայկական ապրանքների և պահանջարկը, նույնպես այդպիսի բան չկա, ընդհակառակը ավելացում է։
նկատվում։ Հունվար-հունիս ամիսներին արտահանվել է 62,000 տոննա թարմ միրգ և բանջարեղեն, այս տարի արտահանվել է 20,000 տոննա ծիրան, ինչը 1,000 տոննայով ավելի է 2023 թվականին նույն ժամանակատվածի համեմատ։ Արձանագրվել է նաև խնձորի արտահանման զգալի աճ, որը նոր երևույթ է, բացի ավանդական ծիրանից 11,500 տոննա 38,000 տոննայի դիմաց գրեթե եռապատկվել է խնձորի արտահանումը։ Միաժամանակ լոլիկի արտահանումը 14,000 տոննայից նվազել է 61 տոննայի, սա բացատրվում է նրանով, որ ջերմոցային տնտեսությունները հարմարվում են շուկայի պահանջներին, օրինակ վարունգի արտահանման ծավալները ասել են 4,700 տոննայի, մեկ տարի առաջ 400 տոննա էր կազմում, այսինքն գրեթե տասնապատկվել է և ավելին։ Ծաղիկների արտահանումը մի քանի անգամ ավելացել է, որոշ ջերմոցային տնտեսություններ վերափոխվում են պտղաբուծական տնտեսությունը փոխանցելով ծաղկաբուծությամբ և հակառակը, նայած թե շուկան ինչ պահանջարկ է ձևավորում։ Այստեղ ես շատ կուզենայի նաև անդրադառնալ ֆինանսական գործոնին, Հայաստանի տնտեսական աճին էապես նպաստել են նաև եվրասիական տնտեսական միության, հատկապես ֆինանսական կառույցները։ Այսպես օրինակ, ըստ կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի 2024 թվականի առաջի կիսամյակում հաստատված սուվերեն ֆինանսավորման ծավալը միջազգային ֆինանսական կազմակերպություններից և զարգացման գործակալություններից Եվրասիական տարածաշրջանում հետևյալ տեսքն է արձանագրել. Ադրբեջանում, Հայաստանում, Բելարուսում, Վրաստանում, Ղազախստանում, Ղրղստանում, Մոնղոլիայում, Ռուսաստանում, Տաջիկստանում, Թուրքմենստանում և Ուզբեկստանում ընդհանուր առմամբ 2.3 միլիարդ դոլար է սուվերեն ֆինանսավորումը կազմել։ Ընդ որում դրանցում գերակշռում են տրանսպորտի և պետական կառավարման ոլորտների նախագծերը։ Հայաստանում արձանագրվել է շուրջ 26 գործարք, որոնք ապահովում են 527 միլիոն դոլարի սուվերեն ֆինանսավորման ծավալ, սա բավական լուրջ ցուցանիշ է։ Հայաստանի համար այս տարվա համար հաստատված ֆինանսավորման ծավալը 178 միլիոն դոլարով գերազանցել է նախորդ տարվա ծավալը, սա համատության համար։ Իսկ վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը տրամադրել է 251 միլիոն դոլար, համաշխարհային բանկը 140 միլիոն դոլար, Եվրասիական սուվերեն զարգացման բանկը հաստատել է 100 միլիոն դոլար, սրանցում գերակշռում են տրանսպորտի և պետական կառավարման ոլորտում նախագծեր, ընդհանուր առմամբ բոլոր երկրներում է հետ խորհրդային տարածքի նույն տենդենսը նկատվել։ Եվ բացի դրանից Հայաստանի տնտեսական աճի ներուժի բարձրացմանը և աշխատաշուկայի արդյունավետության բարձրացման ուղված նախագծեր ևս կան, որոնք ֆինանսավորում են այս աղբյուրներից, ինչ ես արդեն նշեցի։ Ասիական զարգացման բանկը Սիսիան Քաջարան ճանապարհի հյուսիս հարավ ճանապարհի կառուցման մեջ ևս բավական լուրջ ներդրումներ է կատարել, հյուսային հատվածում հատկապես, և այս կտրվածքով կուզենայի նաև շեշտել, որ առաջարկվող նախագիծը կոչված է վերացնելու տրանսպորտի և նյութատեխնիկական ապահովման անարդյունավետությունը, որ նկատվում էր վերջերս, մեղմելու առաջացող տարածաշրջանային սոցիալ տնտեսական անհավասարությունները, ինչպես նաև ապահովելու ճանապարհային անվտանգությունը, ինչը ևս խնդիր է հատկապես հարավում։ Նաև տարվա առաջին կիսամյակում մշակվել է Ասիական զարգացման բանկի հետ միասին մեր երկրի 2024-28 թվականի գործընկերության ռազմավարության նախագիծը, որը շատ կարևոր է, որտեղ էպիզոդիկ չէ, այլ երկարաժամկետ համագործակցություն է Ասիական զարգացման բանկի հետ միասին, և այլ ծրագրեր ևս կան։ Ես կուզենայի պարզապես նշել, որ Հայաստանի տնտեսական աճը 2024 թվականի պետ բյուջեյում հիմա փորձելու եմ անցնել արդեն կանխատեսումների, որը մեզ համար կարևոր է ոչ միայն այսպես վերացական ասել, թե մենք ինչ ենք մտածում, այլ հիմնավորել, ինչու ենք այդպես մտածում և ինչ գործոններ կարող են նպաստել մեր կանխատեսած ցուցանիշին։ Նախ ասեմ, որ պետական բյուջեյում ֆիքսված է 7%, ինչպես ավանդաբար սովորաբար վերջին տարիներին նկատել եք։ Կենտրոնական բանկը ակնկալում է, որ 2024 թվականի երկրի տնտեսական աճը կլինի 61-68% սահմաններում, այսինքն պետ բյուջեյում նախատեսվածից փոքրինչ պակաս։
Եվրասիական զարգացման բանկը Հայաստանի ՀՆԱ-ի աճը կանխատեսում է 7.5%, իսկ 25 թվականին հաջորդ տարվա համար փոքրինչ ավելի համեստ ցուցանիշ 4.2%. Համաշխարհային բանկը ակնկալում է 2024 թվականին Հայաստանի տնտեսությունը կաճի 5.5%-ով, այսինքն բավական ավելի ցածր ցուցանիշ են կանխատեսում, ներողություն, իսկ 2029 թվականին, 25 թվականին ներողություն 4.9%. Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսմամբ 6% կգրանցվի, վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը կանխատեսում է 6.2% տնտեսական աճ, իսկ 25 թվականին 4.8%, Ասիական զարգացման բանկի կանխատեսումները 5.7% են, իսկ 25 թվականին 6%, Fitch Rating-ը, որը շատ ավելի այսպես արհեստավար ուրեմն կանխատեսումներ է անում, նրանց ներկայացված կանխատեսումը 6%-ի մոտ է, իսկ 25 թվականին 4.9%, Standard & Poor's 2024 թվականի համար 6.2%, իսկ Միավորված ազգերի կազմակերպության կանխատեսումը 2024 թվականին 5.2%, 25 թվականին փոքրինչ ավելի նվազ 4.8%, ասեմ, որ գնաճի վերաբերյալ պետական բյուջեյում ինչպես միշտ ավանդաբար 4+-1.5% է, այս տարի մենք գիտեք, որ բավական ցածր է, գնանկում է երբեմն նաև նկատվել, իսկ գնաճը շատ ցածր տեմպերի վրա է։ Կենտրոնական բանկը այս տարվա երկրորդ կիսամյակի դրամավարկային քաղաքականության հաշվետվությամբ գնաճ ակնկալում է 1%, այսինքն 0.9-ից 1.3%-ի սահմաններում, իսկ 2025 թվականին 3.8-ից 3.2%, 26-ին մի փոքր ավելի բարձր, մինչև 4%։ Ես այստեղ ուզում եմ անդրադառնալ կենտրոնական բանկի քաղաքականությանը, նշվեց, որ 7.75, բայց նաև մենք այստեղ ակնկալում ենք, որ կարող է այս տենդենսը շարունակվել, այսինքն վերաֆինանսավորման տոկոսադրույքը իր նվազագույնին դեռ չի հասել մեր կանխատեսմամբ, և հնարավոր է, որ ևս 0.25%-ային կետով մի քիչ համարձակ է այսպիսի բան կանխատեսել, բայց հնարավոր է ևս իջեցվի։ Սա կարևոր է տնտեսության հետագա աշխուժացման համար, փող ավելի էժանանում է, վարկերը ավելի նպաստավոր են դառնում ձեռներեցների համար, բայց սա իհարկե միակ գործոնը չէ, որ անհրաժեշտ է տնտեսության զարգացման համար։ Ես չեմ ուզում անդրադառնալ մնացած միջազգային կառույցների գնաճի կանխատեսման, միանգամից կանցնեմ մեր կանխատեսումներին տնտեսական աճի մասով։ Տարեվերջին մենք կանխատեսում ենք տնտեսական աճ 8.5% և ավելի, հնարավոր է նաև ավելի, կախված նրանից, թե ինչ տենդենսներ իհայտ կգան երկրորդ կիսամյակում, բայց եթե այս միտումները շարունակվեն, ինչ ունենք առաջի կիսամյակին, մենք կարծում ենք, որ 8.5%-ը իրատեսական է և անգամ ավելին կարող ենք արձանագրել, չնայած այն հանգամանքին, որ արդյունաբերական ոլորտների մեծ մասում արտադրության աճը դանդաղել է 2022-23 թվականների բարձր մակարդակներից հետո, և վերաարտահանումը բնականաբար նույնպես կնվազի, ավելի կնվազի, քան մինչ օրս ունենք նվազումը, մինչև տարեվերջ։ Մասնավորապես աճին կնպաստեն, ուրեմն խոսեցինք ինչը դանդաղեցմանն է ազդելու, ոսկերչություն, ադամանդագործություն, բայց կա նաև աճի գործոններ, դա շինարարության ոլորտն է, և պլյուս 15.7% տարեկան հունվար-հունիսին, դա նշանակում է, որ ինքը իներցիոն զարգանալու է, ուզեմ հիշեցնել, ինքը շինարարությունը բավական ունիկալ ոլորտ է, շատ տարբերվում է մնացած ոլորտներից, ինչու, որտև ամենաուշն է ընկղվում ճգնաժամի մեջ, ամբողջ տնտեսությունը կարող է ռեցեսիայի մեջ լինի, բայց շինարարությունը իներցիոն շարունակվի, և ամենաուշն էլ մտնում է աճի փուլ, ուրեմն սրանով պայմանավորված, ես ինձ իրավունք եմ վերապահել այս գործոնը օգտագործել որպես տնտեսության աճի գործոն, և հույս ունենալ, որ դա դեռ կշարունակի օգնել, և մենք 8.5%-ը կարող ենք նաև իհաշիվ դրան ունենալ,
ինչպես նաև մասնավոր տրանսֆերտների մեծ հոսք, որ այսօր նկատվում է, ընդ որում ոչ միայն այն, ինչ որ մենք ունենք բանկային համակարգով, այլ նաև պետք է պարզ ասեմ, մենք ստվերային տրանսֆերտների մեծ աճ ունենք, այսինքն գրպաններում դրված մեծ հոսք ունենք Հայաստանի Հանրապետություն, որը ես դրան անդրադարձել էի դեռ 2022 թվականին, երբ արձանագրվել էր 5 միլիարդ դոլարի ներհոսք, իրականում մեր փոքր տնտեսության պայմաններում մենք տեսնում ենք, որ առնվազն 15 միլիարդ Հայաստանի տնտեսությունը գումար է ուրեմն ունեցել, այո, շրջանառության մեջ, մենք իհարկե դա չկարողացանք ինչպես հարկն է օգտագործենք։ Կասեմ, եթե հարցեր լինեն, ես հիմա ավարտում եմ, արդեն ավարտեմ եւ ձեր հարցերին կանրադառնամ սիրով, որը միայն առաջի կիսամյակում, այսօր առաջի կիսամյակում, այսօրվա դրությամբ 2.5 միլիարդից անցել է, այսօրվա դրությամբ, օգոստոսի վերջի դրությամբ 3 միլիարդից արդեն անցել, սա առաջի կիսամյակի տվյալներն են 2.5-ը, արհեստականորեն կավելացնել այդ բնակչության գնողունակությունը, սա ուզում եմ շեշտել ինչի վրա է ազդելու, դրա արդյունքում ապրանքների եւ ծառայությունների սպառում կավելանա, հետևաբար դրականորեն կազդի տնտեսական աճի ավելացման վրա, այդ թվում տեղական ապրանքների սպառման։ Ինչ վերաբերում է Հայաստանից կապիտալի արտահոսքին, սա ևս կարևոր է, ապա այն կրճատվել է գրեթե 5%-ով եւ կազմել 1.9 միլիարդ դոլար, ինչպես նաեւ սեզոնային գործոններն, ինչպիսիք են զբոսաշրջիկների հոսքի աճը եւ գյուղատնտեսության զարգացման համար բարենպաստ պայմանները, ընդհանուր առմամբ զբոսաշրջության մեջ մենք ունենք կրճատում ներհոսքում, բայց չմոռանանք, որ նաեւ սա արտահանման ճյուղ է, երբ գալիս են մեզ մոտ Հայաստան, եւ դա դրական է ազդում տնտեսական աճի վրա, որոնք կարող են դուրս բերել տնտեսության անկումային միջավայրից եւ զգալիորեն կնպաստեն տնտեսության աշխուժացմանը։